Թորնիկների համար ես եմ, ինչ որ տվեց։ Իրա գործ է։ Հա, ինչ որ բաց բացում եք որ դիտա։ Հա, մեկը հավատանք իրան։ Իրան կա հավատանք, իրան 1000 տարանականին էլ բերել էլ։ Պանցագեն նամակիտի տան հարցով, դոմի բավրենք, երեխան նորացին, վիճակնեց է շատ ծանրա։ Տուն ենք ուզում, հա, գրելի մեջը տուն եմ ուզում, ոչ գումար, ոչ մի բան, գումարը ծախսվող բանա, գնացող բանա, բայց երեխեքը ստուն ունենան, իմ մայիցի դու գույնա երեխեքը ստուն ունենան, տայքը սարել, տնակում ենք ապրում, հա, նորացին երեխա ունենք։ Հիմա
ասենք համապատասխան 30 միլիոն է տրամադրում են քեզ, որ դու համապատասխան իրար հետ կապ չունի, դու ծրագիր ես իրականացնում, դու քո ծրագիրը մարդկանց ասենք թե տեղը տեղի, որ ասենք թե ծառայություն չունի, այդ կարիքավոր մարդկանց կարող են աջակցել։ Մենք պատրաստ ենք, եթե այդ ինչ-որ խնդիրներ ծրագրեր կնեն, պատրաստ ենք աջակցել օգտագործողներին։ Քաղաքականություն ծայր վերադարձի մասին ինչ կասեք, հայտարարության երբ սպասենք։ Ուրեմն ես ասել եմ, նորից եմ ուզում ասել, հարգելի, սիրելի ժողովուրդ, սիրելի լրագրողներ, քաղաքականությունը իմ համար ինքնանպատակ չի։ Ես նորից եմ ասում, այն մարդկանցից եմ, որ այսօր հասել եմ եւ աշխարհի մարդկության, եթե 90%-ի երազանքը որ չեն կարողա, ես հասել եմ։ Անձնական խնդիր չունեմ, պաշտոնի կարիք չունեմ, բայց հիմնական ես այսօր կարիք ունեմ, որ իմ ժողովրդի դեմքը ինչը պիտի լինի։ Իմ ժողովրդը երջանիկ լինի, արտագաղթ չլինի, պետությունը հզոր լինի։ Հզոր պետությունը բոլոր խնդիրները կարգավորում է։ Այսօր Ղարաբաղի խնդիրը, եթե մենք հզոր լինենք, տեսնելով, որ մենք հզոր ենք, ուրեմն խաղ բանակցային կարգով բոլոր հարցերը կլուծվի։ Դա ես ասենք թե նոր բաներ չեմ ասում, միշտ էլ ասենք թե ուժեղի հետ հաշվի են նստում, իսկ ուժեղ լինելը, եթե մասնատվում են, ուժեղ չեն կարող լինել, պետք է ընդհանուր գաղափարի շուրջ համախմբելով անձնականը մի կողմ դնեն, համախմբելով միասնական որոշում կայացնեն, լինի արդարություն, վստահություն, մրցակցություն։ Մրցակցությանը որ տեղ ասել մասնակցի, հավասարի դեպքում հաղթանակ ես իրեն չեմ տա։ Հիմնական դա պետք է լինի մեր ժողովրդի մեջ, որ վստահությունը վերականգնի, հավատքը վերականգնի։ Դա հիմնական խնդիրը։ Հայտարարությանը երբ սպասենք ձեր։ Հայտարարությանը մոտ օրերս ես նորից եմ ասում, ինքնանպատակ չի, այլ ես ուզում եմ ասենք թե ձեռներս ծալած չեմ կարող նստել, տեսնելով ասենք դա ներքին, արտաքին, այդ քաղաքական խնդիրներն ու խնդիրները, Ղարաբաղի առաջ ծառացած այդ ասենք թե վտանգը, որ կա, որ տեսնենք, ու ամենակարևորը իմանալու, որ մեր թշնամին ամեն պահ սպասում է, լավ պահ փնտրելով, որ ասենք թե ինքը իր վրեժը լուծի։ Մենք պետք է բոլորս գիտակցենք եւ ամեն մեկը սպարտավորենք մեր անձնականը, քաղաքականը մի կողմ դնել, այլ մտածել մեր սահմանի վրա, կանգնած զինվորի համար, մեր երկրի ապագայի համար։ Այսքանը եթե բոլորը ոչ թե միայն խոսքերով, բոլորը գիտակցեն, համախմբվեն, ուրեմն ամեն ինչ նորմալ կլինի։ Գյումրիի սոցիալական վիճակը դուք ո՞նց եք բնութագրում, անձամբ հա եղած տնակային ավանում տեսակ մարդկանց ապրելակերպը ո՞նց եք դուք։ Քուրիկ ջան, ես որ ասեմ, լավ դուք ինձ կհարգեք, ես տեսնում եմ իրոք շատ ծանր, որը ցանկացած ազգասեր մարդ, հայանվեր մարդ, տեսնելով իր ազգին, իր ժողովրդին, ու մանավանդ ես նորից եմ ասում, ես 30 տարի Գյումրիի հետ կապի մեջ եմ, եւ գործնական, եւ բիզնեսի, եւ բարեկամական, տեսնելով այն ուրախ, զվարթ, ժպտող, հյուրասեր, այն ժամանակ ասում եմ, որ գալիս են, եթե ինչ-որ նոր բան դուրս եկած լիներ, առաջինը Գյումրիում էր։ Այն ժպիտող, ուրախ ժողովուրդը, որ այսօր տեսնելով այս վիճակը, ցանկացած հայրենասեր մարդ իրեն շատ վատ է զգում, բայց ամեն մեկս պետք է միասնական լինենք, միասնական իրար կողքի կանգնած, որ սա մեր ապագան է, մեր երեխաների։ Մարդը մինչև իրեն նեղություն չտա, չի կարող, այլ անկախ նրանից մարդին սիրես թե չսիրես, պարտավոր ես միասնական համախմբված, ոչ թե նախանձելով, բամբասելով, ցեղ շպրտելով, այլ ուսուսի տված միասնական գաղափարի շուրջ և գործազրկության համար, և արտագաղթի համար, և պետության հզորության համար, ամեն ինչն էլ հնարավոր է, միայն հարկավոր է միասնական։ Միասնական իրար կողքի կանգնած, այո, աջակցենք, օգնենք, ես նորից եմ ասում, տեսնում եք, ամեն օր, ամեն պահի ես չեմ կարող միայն խոսքեր ասել, ես ուզում եմ օգտակար լինել, պիտանել, ինչ ունեմ կարող եմ դնել հանուն զարգացման, հզորացման, իմ ժողովրդի բարեկեցության, որտեղ ժողովրդի բարեկեցությունից է կախված իմ երեխաների վաղվա ապագան։ Ինչ կա ներենք դրեզ երկրում, անում ենք, զարգացնում ենք, հպարտանում ենք մեր երկրով, որ ոլորտը զբաղում ենք, ուզում ենք առաջին լավ լինի, մարդիկ գալիս են, տեսնում են, իրոք ասենք թե դու քեզ լավ ես գում, որ հայ ես։ Մինչև որ մենք միասնական չլնենք, իրար կողքի կանգնած չլնենք, հաջողություն չի կարող լինել։ Աշխատատեղտերը նախատեսում եք կոնկրետ Գյումրին հիմա, այսպես ասած, սոցիալական թիվ 1 խնդիր ուրեմն ոչ թե միայն Գյումրին, դա ասենք թե սկսած Գեղարքունիքից, ասենք թե Սյունիքից, բոլոր ցանկացած տեղերը, այլ համապատասխան պետք է ծրագրեր լինեն, ծրագիրը համապատասխան կառուցելով թե որ տարածքը, որ բնակավայրը, որ մարզը, ինչի անդունակ ժողովրդ, ինչով են զբաղվել պապեկան տարիների ընթացքում, ոչ թե այսօր ասենք թե հիմա այն տարածքներում, որ ասենք չգիտեմ
զբաղվել են, ասենք թե մսամաթերքի, կատնամաթերքի պտուղ բանջարեղենի, այլ որը որ զբաղվել են, սովոր են այդ ժողովուրդը, այդ նույնը, որը կառուցած է գործարանները, որ այսօր փակեն, նա նույն պետք է վերազինվի ու համապատասխան պետք է կարողանան աշխատասնել, այսօր ժողովուրդը աշխատող է, ժողովրդին պետք է պայման ու հնարավորություն ստեղծվի, որ ժողովուրդը կարողանա աշխատի, իր ստեղծածը կարողանա հանձնի, գումարը վաստակի, իր հոգսերը հոգա։ Ամենակարևորը նորից եմ ասում, պետք է մենք կարողանանք մեր ժողովրդին, ով ինչի ընդունակա, այդ պայմանների հնարավորությունը ստեղծենք իրենց տարածքներում։